Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականն ու Ռերու հերթական թողարկումն է Փարեցիզին։ Արևմտյան Հայաստանի ծավակները՝ Սամվել Անտոնյան, Քերի։ Արևմտյան Հայաստանի հայեր ու հարցին շուրջ։ Անահիտ Մանասյան դելանկերը դեսպայի ներկայացուցել է Թերթորի ճանապարհի շրջափակումին հետևանքով առաջացած խնդիրները։ Վերջնական համաձայնագիրը տեսանելի է Պետդեպարտամենտի ներկայացուցիչ։ Արդեն հավաքվել է 300,000-ին ավելի ստորագրություն, որով կփաստվի հայ ժողովրդի համար անընդունելի Փաշինյանի կողմեն Արցախ Հանրապետության տարած ճանչնալու իրողությունը, Թագուհի Թովմասյան, Թեսպան Նյուֆանի։ Արցախի մեջ նշվել է վերջին զանգը։ Քյոնլոյի մեջ նորեն ապամոնտաժվեց հայերու ցեղասպանության զոհերի ոգեկոչումին, աստղավը փոլորին ըստ գրությամբ նուր ու շարցանը։ Սամվել Անտոնյան Քերին ծնվել է 1967 թվականի հունվար 15-ին Չավախք, 1980 թվականի հունիսին մեկնելու է Կիրովգրադ, սովորելու քաղաքացիական ավիացիա ուսումնարան։ Հենց վարդնած օթակայանին մեջ էլ պատրել է ուղեթոմսի և զինվորագրվել ասկարցախյան ազգային ազատագրական շարժումին։ Սամվելի մարտական ուղին սկսել է Հայաստանի սահմանամերջ շրջաններեն՝ Խնձորուտ, Կորնիցոր, Երասխավան։ Ամեն անգամ մարտի քննալուց առաջ երգեր մեծ հայդուկապետ Քերրի նվիրված Քերրի երգը, որու համար ընկերներն անոր կնքեր էին Քերրի պատվանունով։ 1991 թվականի հունվարին Քերրին կատարել է յուր վերջին առաջադրանքը. Արցախի մեջ երեխա պիտի ծնվեր։ Հղի կնոջը պետք էր կղարծիից գիշե տեղափոխել։ Ղարադաղլու գյուղին քով մեքենան կընկնի ազերիներու թարանը։ Գրվել է ազերիներու թեմ մինչև վերջին շունչը, խոցոտված մանուը ծածկելով հղի կնոջը, որը ամուսինը արդեն սպաներ էին։ Միայնակ մարտնչել են հետ կնկեր հերոսաբար։ Նա անկախ հայրենիքի ազգային բանակի մասին բազմաթիվ քրարումներ է ունեցել ցոցաթերթին մեջ, որտեղ իր խոհերն էր արդահայտած։ Ինչ հալվորը լավ, պետք է հայրենի հողի զինվորը լալ։ Արյան վերջին կաթիլով պիտի վրեժից հասումին պայքարի խոսք հսիլ։ Մեր բազուկն ինչի համար է, եթե ոչ մեր ազգի հողի պատվի պաշտպանության։ Արցախի պատիվը պաշտպանել կնշանակե մեր օջախի մասին մտածել, գրել է նա։ Հայրու դեմ իրականացված ցեղասպանության ականատեսները մեկ ու թուրքի հապատակ Արաբ, Խարբերդի Քավարաբեդի տեղակալ, հետագային Դամասկոսին մեծ աշխատած փաստաբան Ֆայեզալ Խոսեյնի վկայությամբ հեկական հինցարագրերն ու հնատիպ գրքեր են շատերի ու թերթերը, ադ թվին նաև մանրանկարներով զարդարված էջերը թուրք նպարավաճառներն օգտագործել են որպես փաթեթավորման անարժեք թուղթ։ Հայ կերպարվեստի և կիրառական արվեստի կորուստներն Օսմանյան կասության տարածքի մեջ սկսած Համիդյան ջարդերի միջև մեր օրերը հսկայական են եղել։ Հենվելով հայ և օտարագիր մասնագետներ ու բազմաթիվ ուսումնասիրություններու վրա ու շակրավ օրինակների հայտ կուգան հայկական վանքերու եկեղեցուների մեջ պահվող մանրանկարներով զարդարված մեր միջնադարյան ցեռագիրներու, որմանկարներու, սրբանկարներու, քանդակներու, խաչքարելու, խաչարձաններու, կիրառական արվեստի տարատեսակ նմուշներու միտունավոր ոչնչացման յուրացումի վերաբերյալ, ինչը կվկայեց ժամանակաշրջանին տեղի ունեցած և այսօր ալ պարբերաբար շարունակվող մշակութային վանդալիզմի մասին։ 1884-1896 թվականներուն Համիդյան ջարդուին հետևեցին երիտուրքերու ծրարգած և իրագործած հայերու զանգվածային կոտորածները։ Հայ ժողովրդի հալածանքները յուր պատմական հայրենիքի անոր արտաքսելու տեղահաններու տարիներուն երիտուրքերի կառավարությունը, իսկ երկ նաև Քեմալական կառավարությունը նպատակ ունեին ոչ միայն վերացնելու հայ ժողովրդին, այլև ոչնչացնելու հայկական բազմաթիրան քաղաքակրթության ու մշակութային ութական բոլոր վկայությունները։ Համիդյան ջարդերու և հատկապես հայերու թեմ իրականացված ցեղասպանության տարիներուն անթարնալի գործոններ կրեց պատմական, հոգևոր և գեղարվեստական բացառիկ արժեք ներկայացնող մեր միջնադարյան ճարտարապետությունը։ Արևմտյան Հայաստանի և Պոլսո հայաբնակ այլ վայրերու հայկական վանական համալիրներ են, եկեղեցիներ են, պաշտամունքային կառույցներ են, շտատերը թալանվեցան, ավերվեցան ու հրկիզվեցան։ Գործամունի վտանգի տակ հայտնվեց նաև միջնադարերուն յուր բարայախ 1001 եկեղեցիներով հայտնի Անի քահանիստ Բերդաքաղաքը։ Աստվածի վկայությունը Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի խորհրդական Ռիզա Նուրի բեյի արևելյան շագադի հրամանատար Քյազիմ Կարաբեկիրին 1921 թվականի մայիսի 25-ին հղած նամակը, որին մեջ վերջինս կոչ է հրացի սպար վերացնել Անի քաղաքի հուշարձաններու բոլոր հետքերը, ադորովից կմեծ ծառայություն մանդուցելով թուրքական իշխանությանը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյան մայիսի 25-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության մեջ Նիդերլանդելու թագավորության արտակարգ և լիազոր թեսպան Նիկոլաս Սխերմերսին։ Պաշտպանը հյուրի ներկայացուցել է սահմանամերձ բնակավայրերու բնակիչների իրավունքների պաշտպանությանը Փերձորի ճանապարհի շրջափակումին հետևանքով առաջացած խնդիրներուն գտնվելու վայրին անհայտ զինծառայողներին վերաբերելի հարցեր։ Անհատուկ անդրադարձել է ադրբեջանական զինված ուժերի կողմեն Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրի մեջ մայիսի 17-ին շտապօգնության ավտոմեքենայի և բուժանձնակազմի թիրախավորման ընդգծելով, որ ադ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերով ակնհայտ խախտում է։
Խոսելով Նիդերլանդերու հետ համագործակցության մասին, Անահիտ Մանասյան կարևորել է Լիբերալ քաղաքականության ինստիտուտ հասարակական կազմակերպության 2022 թվականի նոյեմբերի 3-ին ստորագրված համագործակցության նշագիրը, ըստ որի կողմերը կիրականացնեն ատելության խոսքի դեմ պայքար, հանուն ժողովրդավարական հասարակության մեջ բազմակարծության և հանդուրժողականության հաստատման ծրագիրը, որը կֆինանսավորվի թագավորության կառավարությունը։ Պաշտպանը թեզ բանին ծանոթացրել է նաև կառույցի գործունեության առաջնահերթություններում, որոնց թվին կպատգանի երեխաներու, կանանց և հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությունը խտրականության բացառումը։ Յուր հերթին թեզ բանը շնորհավորելով Անահիտ Մանասյանի մարդու իրավունքներու պաշտպան ընդրվելու արդիվ ընդգծել է, որ շատ կկարևորի թեզ բանության և մարդու իրավունքներու պաշտպանի հաստատության միջև արդյունավետ փոխգործակցությունը։ Հանդիպման շրջանակին կողմերը սեր շփումները շարունակելու պայմանավորվածություն են ձեռք բերել։ Վաշինգտոն կաջակցել է ադրբեջանական բանակցությունների շարունակմանը, հայտարարել Ամերիկայի Միացյալ Նահանգներու Պետապարտամենտի ներկայացուցիչ Մեթյու Միլլերը, մեկնաբանելով երեք Մոսկվա գայացած Փաշինյան, Ալիև, Պուտին եռակողմ հանդիպումը. «Մենք դալիճի մեջ չենք, բայց ադ մեզ համար առաջնային կմնա»։ Ինչպես գիտեք, պետք քարտուղարը քանի մշապատ առաջ այստեղ Վաշինգտոն ողջունեց երկու կողմերուն։ «Մենք հասկանանք, որ այս ժամանակվեն է ի վեր բանակցությունները շարունակվեր են Բրյուսելին մեջ, և մենք աջակցինք ատոն շարունակմանը», ասել է Միլլերը շեշտելով։ «Այս կշարունակե մնալ մեզի համար առաջնահերթություն»։ Այն վերահաստատել է Վաշինգտոնի դիրքորոշումը, թե համաձայնությունը հասանելի է և երկու կողմերը միասին աշխատելու են չլուծված հարցերու շուրջ համաձայնության հասնելու համար։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կողջունի Ամերիկայի Միացյալ Նահանգներու և Ռուսաստանի ջանքերը ուղղված Արցախի հարցի խաղաղ կարգավորումին։ Կկարծենք, որ երկու գերտերությունները կհասկանան, որ հարցն իր վերջնական հանգուցալուծմանը չի հասնի, մինչև չվերականգնվեն Արցախի ժողովրդի իրավունքներն ու Արցախի տարածքի ամբողջականությունը, որն ամրագրվել է 1991 թվականում բնիկ արցախցիներու ազատ կամարդահայտությամբ։ Խորհրդարանի մեջ հյուրընկալեցի Հայաստանի մեջ Չինաստանի ժողովրդավարական հանրապետության արտակարգ և լիազոր թեսպան նորին գերազանցություն պարոն Յունֆանին, խոսեցի Հայաստանի և Արցախի անվտանգային խնդիրներու մասին։ Ակնադեսի աչքերով ներկայացուցի Սոտքին մեր շարունակական լարվածությունը գրագոցները, որոնց հետևանքով հայկական կողմնունի զոհեր երկու անգամ թիրախորովեցան շտապօգնության ավտոմեքենաները, իսկ Սոտքի ոսկու հանքավարի 800 աշխատակիցները մինչ օրս պարապորթի են մատնված։ Պարոն Դեսպանի հյուրընկալելուց մեջ հիշատակեցա Փիրուսել տեղ ունեցած Միշել Փաշինյան Ալիև երագող հանդիպան արդյունքներու մասին, նշելով, որ Փաշինյանը ճանաչել է խորհրդային ադրբեջանի տարածքը Արցախով, այնինչ այդպիսի պետություն այժմ գոյություն չունի, քանի որ ժամանակակից Ադրբեջանը սովետական Ադրբեջանի իրավահաջորդ չի հանդիսանա։ Ընդգծեցի, որ Հայաստան Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվական հուլիսի 8-ի որոշման մեջ գրված է. Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Արցախի Հանրապետությունը նշված կլա Ադրբեջանի կազմին մեջ։ Հետևաբար ցանկացած նմանատիպ փաստաթուղթ, եթե ստորագրվի, կունենա լեգիտիմության լրջագույն խնդիր։ Պատմեցի այն նախաձեռնությամբ իրականացվող ոչ Արցախի էթնիկ ստմանը ստորագրավահակի ընթացքի և արդյունքներու մասին։ Նշեցա, որ արդեն հավաքվել է 300 հազարին ավելի ստորագրություն, որով կփաստվի հայ ժողովրդի համար ընդունելի է Նիկոլ Փաշինյանի կողմեն Արցախ-Ադրբեջանի տարած ճանաչելու ցավալի իրողությունը։ Պարոն Ֆանցին ներկայացուցի Հայաստանի մեջ ժողովրդավարության լրջագույն խնդիրները, հիշատակելով իշխանության ներկայացուցիչները կողմեն իմ և մյուս երեսփոխաներու նկատմամբ կիրառված ոչ իրավաչափ գործողություններու մասին։ Երկուստեք պատասխանատվության հայտնեցան խորացնելու համագործակցության շրջանակները և այս համատեքստին մեջ ընդգծեցի, որ մեզի համար կարևոր է զարգացող տնտեսություն ունեցող Չինաստանի փորձն ու սանիլը։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերու մշտական հանձնաժողովի նախագահ անգուսակցական Թագուհի Թովմասյան։ Մայիսի 26-ին, ի թիվս Հանրապետության մյուս կրթօջախներու ուսումնական տարվա իսկ շրջանավարտներու համար նաև դպրոցական կյանքի ավարտն ազդարող վերջին զանգը հնչեր է Ստեփանակերտի Ջահանգիրյանի անվան համար 11 ավակ դպրոցին մեջ։ 12-ամյա մարաթոնը ավարտվեց, եկավ սպասված ամենահիշարժան տոնը, որը լեցուն ջերմության և իրախտագիտության խոսքերով, բարեմաղթանքներով ու անմառանալի բահերով։ Դպրոցի վերջին զանգը հասուն տարիքի առաջին զանգն է, որոնք ազդարել է առավել պատասխանատու փուլի մեկնարկը։ «Ինչպիսին գլա ան, մեծապես կախված է ցեզ մե», ասել է դպրոցի տնօրեն Գրիգորյանը։ Շրջանավարտ Նանե Սարգսյանի խոսքով դպրոցական կյանքի վերջին քանի մը տարիներն անցան արտասովոր պայմաններով ու փորձություններով, համաճարակ, պատերազմ, շրջափակում։ Այս 3 տարիները լի էին փորձություններով։ Դասաprocesը սկսավ ոչ սովորականի պես և այդպիսով ալ սկսան մեր արտակարգ ուսումնական տարիները։ «Բայց մենք մեր ուժ գտանք և բնականոն կերպով շարունակեցինք մեր ուսումը», կսեր շրջանավարտը, հավելելով, որ յուր ապագան կտեսնի Արցախի մեջ և սովորելու, ապրելու, արարելու է աստեղ։
Արևմտյան Հայաստանի կառավարությունը գողջուն է իր սիրելի զավակներուն վերջին զանգի կապակցությամբ, կմաղթե խաղաղ երկինք և երջանիկ ապագա։ Արցախ աշխարհի մեջ մենք համոզված ենք, որ դուրքը լալով Քաջարի ու արցախցիների ժառանգները չէ կընդգրկի դժվարության մը առաջ և շարունակելով ձեր պապերու, հայրերու, եղբայրներու քործն ու տերը կանգնելով բնիկության ձեր իրավունքներուն, հաղթական ավարտին կտանիք մեր բոլորի սրբության սրբոցայինիք և վերջնական ազատագրումին հարցը։ Մենք անգամ ևս կողջունենք ձեզի և կմաղթենք նրանոր հաղթանակներ։ Ի գործ, սիրելիներս։ Տարագիր հայության տաբեր կրթոջախների մեջ այսօր նշվեց դպրոցական վերջին զանգը։ Արևմտյան Հայաստանի բազմաթիվ զավակներ արդեն շրջանավարտի կարգավիճակի մեջ թողնելով դպրոցը սկսելու են կյանքի նոր փուլմը՝ լեցուն փազում փորձություններով։ Թող ամեն մի հայ երիտասարդ յուր պարտքը համար է շարունակել պայքարը հայրենիքը հաստատելու, անպահպանելու, շնասնելու և զարգացնելու համար։ Խելացի հասարակությունը հենց անզենքն է, որ պիտի պայքարի հանուն ժողովրդավարության և արդարության։ Չորեքշաբթի մայիսի 24-ի երեկոյան Քոլոյի մեջ քաղաքային իշխանության պատվերով նորին ապամոնտաժվեց հայրու ցեղասպանության զոհերու ոգեկոչումին, աստղավը բոլորի նսագրությամբ նուր հուշարձանը։ Այս անգամ առավել քան ամոթալի է թուրք ժողովականության առջև այսպիսի նահանջը Ադյանիմը, որ գարհամարը 2023-ի մարտին յուր պաշտոններով Թաղաբեդանի միջև 2024 թվականը ապրիլ տրված արդոնությունը, որի մասին ծանոթացել ենք մեր նախորդ հոդվածներու մեջ։ Նախաձեռնության հեղինակներ և Քյոնլի հայ համայնք պայքարը պիտի շարունակեն։ Գերմանիա մեջ անօթերական կյանքը լուսաբանող Արցանց Այգելին հղում կնեմ այս սկզբին թուրքական հյուրեթի մեջ Քյոնլի հուշարձանի մասին հրապարակմանը։ Հստադոր և ալախբյուներու հայտնի կթարնա, որ Քյոնլոյ մեջ և մեր ցակայքը թուրքական 50 ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչներ պատմության պուրազմամբ հայտնի դեմքեր պահանջային հայկական հուշարձանի հեռացումը, վկայաբերելով, թե անկախադար է հանրային կարգը, սոցիալական անդորը կհարձակվի հասարակական կարգի և սոցիալական հաշտեսման մշակույթի վրա։ Անշուշտ Քյոնլոյ քաղաքապետին եթերի քերիուն կգարոդ է նման ձևակերպումներում, անմիշտ դուրք է դրվել, որ թուրք շխտողներու ցայնը երբեք չկդրվի։ Բուդեստագի 2016 հունիսի 2-ի բանաձևի ոգին կփխե ուրացումը դատապարտիլը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ափսոսանք կհայտնի Եվրոպայի կարևոր պետությունների մեկի՝ Գերմանիայի նմանատիպ վարքագծի արդով։ Կգարձինք նման վարքագծի դրսևորումը կապված է թերևս առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Գերմանիայի և Թուրքիայի միջև եղած քաղաքնի համաձայնություններու հետ։ Նույնիսկ հայլուր տարի անց պետությունները չեն կրնացել փաթաթվել իրենց անցյալին ու դրսևորել անկախ քաղաքականություն։ Մենք լիահույս ենք, որ Գերմանիան, որը ուշ գտավ ներողություն խնդրել հրեա ժողովուրդին և հատուցում վճարել, պիտի դատապարտե յուր վաղեմի թաշնագիծ Թուրքիա կողմեն հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը և հարգելով զոհերու հիշատակը Քյոնլոյի մեջ հավերժացնող նոր հուշարձանը անկթողնե յուր տեղադրման վայրին մեջ։ Լուրերու ավարտին կունկդրինք հայ ժողովրդական միանուշի արունիմ երգը Ֆլորա Խորենյանի կատարմամբ։ Մացեք, Փարիավ։ Ուտեղ յարունե